ես շատ երկար չեմ խոսի, դիվանագիտությունը լրություն է մի քիչ ավելի շատ սիրում, գործ է շատ արվում, բայց մի քիչ փորձում ենք ավելի այսպես ցածր մակարդակի և շատ չբարձրաձայնենք դրա մասին, բայց քանի որ մենք որոշակի նաև հաշվետու ենք ձեզ բոլորին այստեղ, չեմ կարող գոնե ընդհանուր գույներով չանդրադառնալ այն գործունեությանը, որ ծավալվում է և շատ դեպքերում նաև տեսանելի չի։ Այսօրվանից մենք դիվանագետների համահայկական խորհուրդը սկսեց իր հանդիպումների շարքը Հայաստանում հավատալմագրված օտարերկրյա պետությունների ներկայացուցիչների, դեսպանների, ինչպես նաև միջազգային տարբեր կազմակերպությունների հետ։ Այսօր մենք առավոտյան հանդիպում ենք ունեցել Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակության ղեկավարի Վասիլիս Մարագոսի հետ, այդ հանդիպմանը մասնակցել են նաև Հայաստանում Շվեդիայի և Նիդերլանդների դեսպանները, Ֆրանսիայի դեսպանության քաղաքական հարցերով պատասխանատուն, ինչպես նաև Եվրամիության առաքելության մի շարք քաղաքական հարցերով պատասխանատուններ և ներկայացուցիչներ։ Մենք հիմնականում մտքեր ենք փոխանակել Հայաստանում ժողովրդավարության զարգացման, մարդու իրավունքների պաշտպանության հետ կապված խնդիրների, Արցախից տեղահանված մեր հայրենակիցների, ընդհանրապես արցախյան հիմնահարցի, անդրադարձել ենք նաև սահմանազատման և սահմանագծման գործընթացի, ինչպես նաև ընդհանուր տարածաշրջանային հարցերի շուրջ ենք խոսել, բնականաբար խոսել ենք նաև Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության, իրենք ներկայացրել հիմնականում են ծրագրերը, որոնք իրականացվում են Հայաստանում, քննարկվել են այդ ծրագրերը, կարևորենք ներկայությունը և փոխգործակցությունը, և ընդհանրապես խոսակցությունը եղել է շատ անկեղծ և եղել է բավականին կառուցողական մթնոլորտում։ Հիմա ինձանից շատը չպահանջեք, բայց ուղղակի արձանագրենք, որ բավականին հետաքրքիր, բավականին երկար, բավականին բազմաշերտ զրույց է եղել, բնականաբար մենք խոսել ենք նաև բոլորիդ մասին, խոսել ենք նաև շարժման մասին, ինչից է սկսել շարժումը, ինչի համար է շարժումը և ինչ նպատակներ ունի շարժումը։ Թերևս այսքանով կբավարարվեմ, այս հանդիպումները լինելու են պարբերաբար, արդեն խնդրել ենք նաև հանդիպումներ մյուս դեսպանությունների հետ, ես չեմ բարձրաձայնի բնականաբար անունները, հանդիպումները կկայանան, նորից կբարձրանամ և անպայման հաշվետու կլինենք նաև ձեր առջև։ Մեր մտահոգությունները բնականաբար փոխանցել ենք և արձագանքներն էլ ստացել ենք, որ իրենք անշուշտ հետամուտ կլինեն այն ամեն ինչին, ինչ որ մենք բարձրաձայնել ենք, և այնպես չի, որ չեն հետևում և մանրամասն չգիտեն ընդհանրապես ինչ է կատարվում։ Ավելին շատ չեմ կարող բացատրել բացել, բայց իմացեք, որ բոլորիդ մտահոգությունները միանշանակ փոխանցված է և շարունակական է լինելու այս աշխատանքը։ Թերևս այսքանը և մի փոքրիկ հայտարություն ուղղակի, սովորաբար արձագանքները այդ պահին, այդ տեղում չի արձանագրվում այն իմաստով, ոնց որ մենք կարող ենք սպասելիք ունենալ, բայց սրբազան մտահոգությունները տեղ են հասցված, բոլոր այն հարցերը ինչի մասին, որ մենք կարող ենք խոսել, կետ առ կետ անդրադարձ է եղած, ես ինչ-որ ասեցի, դա շատ ավելի լայն սպեկտրով կարող եք դիտել, և մենք պայմանավորվել ենք այդ շփումները շարունակել, այսինքն իրենց հետ, այսօրվա մեր զրուցակիցների հետ այդ շփումները լինելու են շարունակական, տեղեկատվական մասով
բավականին պահեր կային, որ իրենք էլ տեղյակ չէին, այդ ամեն ինչը փաթեթով իրենց հասցվել է, եւ նորից ու նորից կետ առ կետ բոլոր արձանագրումները կատարված են։ Հուսանք, որ ապագային կունենանք նաեւ որոշակի արձանագրումներ։ Ես մի փոքրիկ ուղղակի հայտարարություն ձեր համբերությունը